Բիզնեսի, հասարակության եւ կրթական ոլորտի ներկայացուցիչներին դահլիճում մեկտեղել է Mediamax ընկերության նախաձեռնությամբ անցկացվող Impacture 2026 համաժողովը։ Այստեղ քննարկում են Հայաստանում պատասխանատու բիզնեսի դերն ու ապագան։ Համաժողովի մասնակից գործընկերն է նաեւ ID Bank-ը, որի համար կորպորատիվ սոցիալական պատասխանատվության ծրագրերը ռազմավարական նշանակություն ունեն։ Այն հանգամանքը, որ մենք հաջողակ ենք մեր բիզնեսում, հաջող ընկերություն ենք համարում, ստեղծում ենք աշխատատեղեր, նպաստում ենք տնտեսության զարգացմանը, վճարում ենք հարկեր, բայց դա կարծես թե բավարար չէ, եւ մենք մեզ պարտավորված ենք զգում մի քիչ ավելին անել այն հասարակության համար, որտեղ մենք գործունեություն ենք ծավալում եւ ապրում ենք բոլորս, եւ ուզում ենք մեր հաջողությամբ կիսվել նաեւ մյուսների հետ։ Արդեն 6 տարի ID Bank-ի գործընկերների շարքում է Հայորդի բարեգործական հիմնադրամը, որը միավորում է մարդկանց հանուն պատերազմներում զոհված զինվորականների ընտանիքների բարօրության եւ երջանկության։ Այս կազմակերպությունում ID Bank-ի հետ գործակցությանը առանձնահատուկ կարևորություն են տալիս։ Անսահման կարևորում եմ ID Bank-ի հետ համագործակցությունը, որովհետև ID Bank-ը իսկապես դրական իմաստով մրցունակ միջավայր է ստեղծել Հայաստանում, որպեսզի բիզնեսը եւ հիմնադրամները կարողանան համագործակցել, եւ կարծում եմ, որ այդ համագործակցությունը իսկապես ստացվում է։ ID Bank-ն, ի դեպ, հասարակության հետ իր ստեղծած արժեքը կիսելու համար լայնածավալ հետազոտություն է կատարել, հասկանալու, թե բանկից հատկապես ինչ ակնկալիք ունեն մարդիկ։ Մենք ծրագրերը անպայման պետք է գնահատենք, դրանք պետք է չափելի արդյունքներ ունենան եւ այդ կերպ մենք որոշենք, թե ինչ ազդեցություն ենք ունեցել հասարակության վրա։ Impacture 2026 համաժողովը քննարկման առավ նաև մշակութային նախաձեռնությունների աջակցության ժամանակակից մոտեցումներն ու գործընկերության մոդելները։ Էդուարդ Պողոսյան, Տիգրան Հունանյան, Ժամը լրատվական։